Կան մեկայի նախարարի հայտարարությունը նրան էր վերաբերվում, որ ներդրումային դաշտը սկսում է գնալով կարգավորվել, ու մենք բազմիցս ասել ենք, որ միջնաժամկետ հատվածում ներդրումային դաշտը Հայաստանի Հանրապետության շարունակելու է հետաքրքիր լինել ներդրողների համար։ Հետաքրքրությունը տարբեր կազմակերպությունների կողմից, ինչպես հայկական, այնպես և դրսի, առկա է։ Իհարկե կա որոշակի զգուշավորություն, դա հասկանալի է, բայց նախարարի ասած ամենայն հավանականությամբ այն մասին էր, որ հետաքրքրությունը շարունակում է մնալ։ Պարզ է, թե երբ են լինելու այդ ներդրումները, բազմաթիվ ֆակտորներից է կախված։ Սկսել են հորդել, այսպես ասած, այսինքն կոնկրետ օրինակներով կարող եք ասել, օրինակ ես առաջարկում եմ հետևյալը, եթե հարցը վերաբերվում է նրան, որ ձեզ վիճակագրությունն է պետք եւ թվեր են պետք, խնդրում եմ ինձ մի քիչ ժամանակ կտրամադրեք, նախարարությունը համապատասխան տեղեկատվությունը կներկայացնի։ Ուղղակի այսպես ոնց որ իմ համար բարդ կլինի ծրագրերի մասին խոսալ, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, եթե մենք խոսալու ենք ծրագրերից, ինձ պետք է նաեւ համաձայնություն ծրագրի իրականացնողի կողմից, որ ինքը պատրաստ է, որ այն իրա ծրագրի մասին պաշտոնան տարանձը, որը իրա ծրագրի հետ որևէ կապ չունի, ինչ որ հայտարարություն տարածի։ Այսինքն պարզ է, որ ներդրողը ներկայիս դրությամբ ծրագիրը իրականացնում է, վաղը կարող է որոշի, որ ինքը այդ ներդրումային ծրագիրը կանգնացնում է եւ այլևս չի շարունակում։ Իմ հայտարարությունը ներկայիս դրությամբ հետեւյալն է, եթե մենք խոսանք հենց թվերով, ապա օրինակ շինարարության ոլորտը, եթե մաքուր մենակ նոմինալ թվերով նայենք, 2019 թվականի մակարդակը համատաբար մենք կարողացել ենք արդեն այս երամտյակներում վերականգնել, որ արդեն վատ չի։ Իհարկե մենք ներկայիս դրությամբ շատ ուրախ նայում ենք բոլոր ոլորտներին, հատկապես մշակող արդյունաբերության ոլորտին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դա մեր տնտեսական վերականգնման եւ ապագա աճի առանցքային ոլորտներից է լինելու, որտեղ այո մենք պետք է արժեք ստեղծենք աշխարհի համար եւ այդ ոլորտը առանցքայիններից է լինելու։ Որոշ տեղեր արդեն բավականին լավ արդյունքներ կան, սակայն պարզա, որ հետ պատերազմյան եւ հետ կորոնավիրուսյան շրջանում կառուցվածքի փոփոխությունը կարող է բերել նրան, որ այն ոլորտները, որոնք ներկայիս դրությամբ լավ վիճակում են, ավելի վատ վիճակում հայտնվեն երբ հակառակը։ Դե պարզա, որ օրինակ туриզմի ոլորտը դեռևս մեր կանխատեսումներով պետք է սկսի արագ վերականգնվել, հատկապես հաշվի առնելով, որ ներկայիս դրությամբ Ռուսաստանի Դաշնությունում սկսել է արդեն այսօր պրոցեսը, նրա որ սկսել են մարդիկ գնալ հանգստանալու, չնայած կառուցվածքը էլի փոխվել է, օրինակ վերջի հետ օգտությունները ցույց տալի, որ եթե նախկինում ռուսների մոտավորապես 32% էր տանը պատրաստվում ամառը դիմավորել, ապա այս պահին 50%-ն է, դա որոշակի իհարկե մեր ցուցանիշների վրա ազդելու է։ Այսինքն, բայց դա չի նշանակում, որ վերականգնումը, օրինակ նաև այն հաշվին, որ մեր կորոնավիրուսի իրավիճակը որոշակիորեն ավելի լավ է, քան մեր մրցակիցներինը, որոշ դեպքերում դա կարող է վերել նրան, որ մեր այս ոլորտը ավելի արագ վերականգնվի, քան մեր կանխատեսումները։ Բայց սահմանային իրավիճակով պայմանավորված նաև մի շարք երկրներից, որ դորել են իրենց քաղաքացիներին, որպեսզի չճանապարհորդեն դեպի Հայաստան։ Ճիշտ եք ասում, սակայն այդ երկրների մեջ Ռուսաստանի Դաշնությունը չի մտնում, իսկ Ռուսաստանի Դաշնությունը մեր հիմնական քաղաքացիներն են։ Այն այդ հույսով ենք, որ կարող ենք վերականգնել զբոսաշրջությունը, զբոսաշրջության պատկերը մեծապես կախված է լինելու միջազգային զբոսաշրջային հոսքերից, որոնց կանխատեսելը բարդ գործ է բավականին ներկայիս դրությամբ, հաշվի առնելով, որ բավականին շատ, այսինքն օրինակ ենթադրենք ԱՄՆ-ն նորից եւ որոշեց սահմանափակել իր մարդկանց տեղաշարժը, դա շատ ուժեղ ազդեցություն կարող ունենա համաշխարհային հոսքերի վրա, որովհետեւ ավիահոսքերը դանդաղելու են, թանկանալու են, ու ըստ այդմ նաեւ մենք ենք վնասը մեր ստանալու։ Պարոն Մանեսյան, գյուղատնտեսության ոլորտում ինչ ներդրումներ կա մասնավորապես ջերմոցային տնտեսությունների, քանի որ նշվում է, որ վերջին տարիներին մեծ թվով ջերմոցային շինարարություն է կատարվում երկրում։ Ցավոք սրտի ես ներողություն եմ խնդրում, բայց այդ հարցին տենց թվային այս պահին չեմ կարող պատասխանել։ Ես հանձնաժողովի ժամանակ հնչեցրեցի, որ վերջի տարիների ընթացքում օրինակ ինտենսիվ այգիները բավականին մեծ ծավալներով սկսել են հիմնվել, դա շատ լավ է ու մենք պատրաստվում ենք դա խրախուսել, որովհետև այո, հենց ինտենսիվ այգի գործությունն է լինելու ու ինտենսիվ գյուղատնտեսությունն է լինելու ամենայն հավանականությամբ այն ճյուղը, որը այն ուղությունը, որով մեր գյուղատնտեսությունը ընդհանրապես պետք է զարգանա։ Մենք որպես հանրություն դրանից միակ բոլորովը շահելու ենք, ուստի հանրային ռեսուրսները պետք է ուղղվեն նրան, որ ինչքան հնարավոր է այդ թևակոխումը դեպի ինտենսիվ գյուղատնտեսություն արագ տեղի ունենա։